Այն հերոսական պահվածքով, այն քաջագործությամբ, որ Սաթխայի մեր հայրենակիցները արեցին իրենց հայրենիքը պաշտպանելիս, Հայաստանի վարչապետ Գյորգի Կվիրիկաշվիլի և իմ նկատմամբ իմ միջև հաստատվել են անձնական ջերմ հարաբերություններ, ընկերություն, և ես համոզված եմ, որ իդեմս գործող վարչապետի հայ ժողովուրդը և Հայաստանի Հանրապետությունը ունի մի լավ բարեկամ, որը ջանք չի գործադրել, ջանք չի խնայելու հայ վրացական բարեկամությունը, Հայաստան վրաստան բարեկամությունը խորացնելու համար։ Թարտանակը պետք է ծառայի ձեր ազատությանը, ձեր բարեկեցությանը, ձեր արժանապատիվ կյանքին ու ձեր երջանկությանը, և ուրեմն կեցի ազատությունը, կեցի հայ վրացական բարեկամությունը, Get se Vrastan Petutuna! Get se Hayastani Hara Petutuna! Խորիշ նորակալություն ենք հայտնում Հայաստանի Հանրապետության վարչապետին, որ ժողովրդական ալիքի վրա դարձավ իսկական ժողովրդական ղեկավար, ջավախ կայցելելու համար, մեզ մերձենալու համար հենց իր առաջին պաշտոնական այցի Վրաստան։ Համադրում ենք նրան խոսափողը, որպես հինա իր սրտի խոսքն ասի ջավախքի հայության։ Շնորհակալ եմ Նինո Թմինդայի հպարտ և արժանապատիվ հայրենակիցները, ողջունում եմ ձեզ։ Ողջունում եմ ձեր առաջ, որ սիրում եմ ձեզ, և այն հաղթանակը, որ տեղի է ունեցել Հայաստանում, նաև ձեր համար է այդ հաղթանակը, նաև դուք եք այդ հաղթանակի ստեղծողը և կրողները։ Եմ ասել Վրաստան պետությունը և Վրաց ժողովուրդը պետք է համոզված լինեն, որ Հայաստանի և հայ ժողովրդի գործողություններում չկա որևէ դավադրություն և սպառնալիք ընդդեմ Վրաստանի և Վրաց ժողովրդի, ու Հայաստանի Հանրապետությունը և հայ ժողովուրդը պետք է համոզված լինեն, որ Վրաստան պետության և Վրաց ժողովրդի գործողություններում չկա որևէ դավադրություն և սադրանք Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի դեմ, որ բարեկամ Վրաստանի, բարեկամ կառավարությունը նույն քաղաքականությունը վարելու է Սանցխե Ջավախեթի տարածաշրջանում նույն էֆեկտին հասնելու, նույն արդյունքին հասնելու համար։